Որ։ Բարի լույս։ Ուզում եմ դիվանին քնել։ Քեզ համար նախաճաշ եմ պատրաստել, արի հաց ուտենք։ Չես իմ սառոճկու։ Ոնց, չես հիշում երեկ գիշեր ինչ ա եղել։ Չէ, ինչ ա եղել։ Երեկ գիշեր դու ինձ առաջարկեցիր, որ հավելու վրա դուրակ խաղանք։ Հետո։ Հետո խաղը չսկսած քնեցիր։ Հա, լավ։ Իսկ կարող ա հիմա խաղանք։ Չէ, այսօր ծնունդ եմ հրավիրված, շտապում եմ, ժամանակ չունեմ։ Գնամ հետո գամ կխաղանք անպայման։ Պալտոս ուր ա։ Նա քուրիկներին էս պամիդորից յուրացրի։ Ստյոպ ջան, արի։ Թազա շոֆերս ա, այս սենց ջահել ա, արի։ Ծանոթացի ընկերս ա։ Դավիթ Իքստինքյան։ Հաճելի ա շատ, Ստյոպ։ Շեֆ ջան, Աշոտիկի ծնունդը շնորհավոր։ Ապրե, Ստյոպ ջան, դե մի հատ էս պամիդորից քաշի։ Մերսի շատ։ Ապրես։ Ի։ Էս ինչ վուլգար շորեր ես հագել։ Հենց հիմա գնա փոխվի։ Թող ձեռքս, ցավում ա։ Շեֆ ջան, լավ։ Կնիկա չի ջոկում, ինչ անում։ Դու շատ վատ մարդ ես։ Դու անգամ ընկերոջդ մոր բուժման փողը չտվեցիր, խեղճ կինը մահացավ։ Տականք։ Այդ բանը լավ ապեր։ Չէ, ուղղակի ինձ լավ չեմ զգում։ Ինձ կներեք, հա, ես գնամ լվացվեմ։ Հա, Ստյոպ ջան, մի հատ գնա լվացվի։ Գեներալ։ Հա, շեֆ ջան։ Մի հատ էլ էս պամիդորից յուրասիրի Ժենյա քորիկին։ Չէ, դա չէ, սարի բարակ է։ Մեկը Ալո, կապը եմ ստա։ պատասխանեք։ Լսի ուշադիր քեզ ինչ եմ ասում։ Երկու սերիա հետո ձեր գաղտնիքը բացվելու է։ Բոլորը իմանալու են, թե այդ չարաբասի գիշերը ով էր ավտոմեքենայի ղեկին։ Ալո։ Ալո։ Ինչ ա ստեղ կատարվում։ Որը։ Շեֆ ջան, ես մի քիչ խառն եմ, էլի գնամ մամային պետք է տանեմ բժշկի։ Հա, Ստյոպ ջան։ Գնա վաղ առավոտ կգաս։ Լավ։ Կգաս, բա ինչ կանես։ Շեֆ ջան։ Ես գիտեմ որոյի տեղը։ Ձեզ մնում ա մենակ նրան բռնել։ Լավ։ Ապրես։